Բանի երկու հարգելի ուրեր, շաղակացում այստեղ մենք արդեն սկսում ենք աշխարհասփյուռ հայության կողմից շատ սիրված երգչուհի, տաղանդավոր գեղեցկուհի Եվա Եկանյանի առաջին ձայնասկավառակի շնորհանդեսը։ Եվա Եկանյանի մտերիմ մարդիկ են, շատ կարևոր անձնավորություններ, ովքեր կամ նրա արվեստի ուղղակիցները, կամ էլ իրենց ներդրումն են ունեցել երգչուհու որպես կատարողի և որպես կոմպոզիտորի ճանապարհի կայացման գործում։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր այստեղ եք և ներկա եք այս գեղեցիկ արարողությանը։ Այս ապարանքները ձեզ Սաղ ներկա երգիչները, կատարողները, ստեղծագործողները նպաստեն, թե որքան կարևոր է մարդկանց ստեղծագործությունը ներկայացնել ավանդության, ցիկլի այն, թե ոչ գրանդով մարդիկ, թե ոչ եղբայրում շատ հասել են։ Էժեմ ասում սկավառակի մասին, որը ներառում է մի ամբողջ պատերին և նոր կատարած աշխատանքների, որը մարդկանց կողմից պիտի ընդունվի մեծ ջերմության։ Շնորհակալություն ես մեկ անգամ որ այստեղ եք ու հիմա բոլորս միասին ուզում եմ ծափահարություններով հրավիրել երգչուհի Եվա Եկանյանին դիմավորել։ Շատ հարցեր տալու, ես ուզում եմ մի քանի բառով պատմես քո տրամադրության մասին, այսօր, ինչ ես զգում այս պահին և ինչ է քեզ պետք թաքնվելու և էլ ավելի հասկանալու համար։ Ես այս պահին աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ, որտեղ ունեմ նման հարազատներ, նման մարդիկ, ովքեր որ իրենց ներկայությամբ պատվել են ինձ համար այս չափ թանկ մի օր, անչափ շնորհակալ եմ բոլորին, շատ, հոգաճապ շնորհակալ եմ, որ ձեր ժամանակից տրամադրել եք ինձ համար, սիրում եմ բոլորի անչափ։ Սկավառակը կոչվում է Խորյակի Ինկարունկա, երաժշտության հեղինակը ես եմ, և որոշեցի, որ սա պետք է լինի սկավառակի առաջին երգը, և այս վերնակի մեջ շատ խորություն կա։ Սկավառակի մեջ զետեղված է 14 երգ, երկու զուգ երգ, զուգ երգ տենց մեկը Սամսապարյանի հետ է, Լույսը Հարությունյանի հետ։ Սկավառակի վրա աշխատել եմ 2-3 տարի։ Շնորհակալությունների շարք պետք է ասեմ, շնորհակալ եմ բոլոր երաժիշտերին, ովքեր նվագել են, շնորհակալ եմ գործիքավորողներին, Հայա Գևորգյանին, Խաչիկ Սահակյանին, Միքայել Մարիանին, Հովսեր Երեմյանին, Տարոն Ավելիսյանին և Օվիկ Ալոյանին։ Շնորհակալ եմ
Եվա Եգանյանը ծնվել է Երևանում, երաժշտի ընտանիքում։ Նրա հայրը, Բորիս Եգանյանը, ակորդիոնահար է։ Մայրը, Սուսաննա Եսայանը, մանկավարժ է։ Իսկ եղբայրը, Հովսեփ Եգանյանը, նույնպես երաժիշտ է և նվագում է հարվածային գործիքներ։ Եվան սովորել է Երևանի համար 62 միջնակարգ դպրոցում։ Սովորել է նաև Հայկանուշ Դանիելյանի անվան արվեստի դպրոցի դասական վոկալի, դաշնամուրային և կոմպոզիցիայի բաժիններում։ Thank you.
2007 թվականին մասնակցել է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան պատանի ստեղծագործողների մրցույթ փառատոնին, դարձել է հանրապետական մրցույթի դափնեկիր և ստացել հատուկ մրցանակ։ Երկու հազար 2007-ից 2013 թվականներին Եվան սովորել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասական կոմպոզիցիայի բաժնում։ Ուսանողական տարիներին տարբեր համերգների ժամանակ հնչել են նրա ստեղծագործությունները։ Նա ունի նաև մեծ կտավի ստեղծագործություններ։ Նա երգել է նաև Սուրբ Կաթողիկե Եկեղեցու երգչախմբում։ Երիտասարդ երգչուհին համագործակցել է Աննա Մայլյանի հետ, աշխատել է Մայլյան վոկալ եռյակում։ Երկեցեք, Եռնալելու։
2012 թվականին Եվա Եգանյանը մասնակցել է ժողովրդական երգիչ նախագծին և հասել է լավագույն եռյակ։ Երգչուհին 2013 թվականից աշխատում է Հայաստանի գուսանական և ժողովրդական երգի պետական անսամբլում որպես մեներգչուհի։ Երգչուհին համագործակցել է տարբեր երաժիշտների հետ, բազմաթիվ համերգներ է ունեցել ազգային նվագարանների պետական նվագախմբի հետ։ Եվա Եգանյանը բազմաթիվ համերգներով հանդես է եկել Երևանում, Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր մարզերում, Արցախում, Ջավախքում, բազմաթիվ անգամներ եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներում։ Եվրոպական մի շարք երկրներում Պարսկաստանում, Ռուսաստանում և այլուր։ Երգչուհին նաև մասնակցել է մի շարք բարեգործական համերգների։ համարձակություն ունենալ արխիվային տանեկան արխիվի կադրերը հենց այսպես ցույց տալու։ Այս արխիվային արխիվի հեղինակները փաստավավերագրողները ես կարծում եմ մեծ մասի հեղինակները եւ այս կողմերն են ունել։ Եկեք ջերմ ծափահարենք եւ այս կողմերից եկեք հիմա Եվան չնայած իր երիտասարդ տարիներին, այնուամենայնիվ անցել է ստեղծագործական հարուստ ճանապարհ։ Ուսանել է ժամանակի հեղինակավոր երաժշտական դպրոցներում և հեղինակավոր ու անվանի վարպետների կողմից։ Եվան հանդիսատեսին միշտ ներկայացրել է
Ինչպես հետիկանկային այնպես էլ ուսանակակիր ժողովրդական երկեր, որոնք շատ սիրել են հանրության կողմից։ Հանրություն, որը ոչ միայն Հայաստանում է, նաև աշխարհում է սփռված։ Եվս մեկ անգամ ծափահարենք և շնորհավորենք Եվայի առաջին ձայնը սկավառակի շնորհանդեսի կապակցությամբ։ Oh.
Հայաստան հեղինակը եսեմ, խոսքը եմիշը չանինցին, էլի գարում կկամ։ Ամեն ինչով պատրաստված, ամեն ինչով բոլոր կողմերից պատրաստի մեր երկրի պատիվը շատ բարձր պահող եզակի երգչուհի։ Ես էլ ուրախ եմ, որ մենք ունենք համագործակցություն, մի քանի երգ միասին ձայնագրել ենք, նա երգում է և իմ գրած երգը, նա երգում է և իմ կողմից գործիքավորված մշակված երգ, ինչպես նաև Դլեամանը, որ այս ձայնասկավառակում կա, դեռևս երգում էր Ֆլորա Մարտիրոսյանը և իր փայլուն կատարումով այսօր նաև շարունակում է այդ ավանդույթը Եվա Եգանյանը։ Մաղթում եմ ամենայն բարիք և թող այս սկիզբը, որ իսկապես դրվեց ձայնասկավառակի սկիզբ, լինի խերով, հաջողակ և Աստված օգնական իր բոլոր գործերի։ Ինձ համար Եվա Եգանյան երգչուհին դա հայուհու իրական կերպար է, իր ամբող, իր ողջ հմայքով, իր տաղանդով, և ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք Եվայի նման հայուհիներ, որոնք որ իրենց վրա վերցրել են այն առաքելությունը, որ ազգային երգ և երաժշտությունը զարգացնեն և մատուցեն մատաղսերնդին մեր։ Այս ձայնասկավառակը, ոնց որ մենք լսեցինք մի քանի ստեղծագործություններ, ամենը հայեցի է, ամեն մի ելևէջը, ամեն իր ձայնի հրաշք երանգով և կատարումով։ Ամեն ինչ շատ բարձր որակ եր կատարված։ Կիր
շնորհքի իր արվեստի, իր աշխատանքի հույսին է դնում իր կարիերան։ Սայևայի իմ համար ամենաառաջնահերթ ու առաջնային գիծն է։ Այսօր շատ ուրախ եմ նրա համար եւ նորից ու նորից շնորհավորում եմ Եվային։ Եվայի գործնեության մասին կարող եմ ասել, որ նա աստվածատուր շնորհք ունի, դա այնինչ անում է Եվան, դա սովորելով չի, դա ի վերուս տրված է։ Բնությունը շրայլ է գտնվել Եվայի հանդեպ, նա ոչ միայն գեղեցիկ ձայն ունի, ոչ միայն լավ երաժշտական մարդ է, այլև գեղեցիկ հայուհի է, ունի յուրահատուկ տեղը ազգային ժողովրդական արվեստում, մենք նույնպես ստեղծագործում ենք իրար հետ, ուզում եմ ասել, արդեն ունենք մեր երգը առաջին եւ հուսով եմ մենք պետք է անպայման պետք է շարունակենք մեր ստեղծագործական ուղին։ Շնորհավորում եմ Եվային, ամենալավն ու բարին իրեն, երկու երկ աշխատել ենք միասին զուգերք, հրաշալի ընկեր, հրաշալի գործ ընկեր, որի հետ աշխատելը շատ հեշտ է։ Մենք շատ ուրախ ենք, որ Եվան աշխատում է մեր անսամբլում, ողջունում ենք իրեն եւ ես անսամբլի անունից շնորհավորում եմ Եվային այս գեղեցիկ շնորհանդեսի համար, որովհետեւ նա շատ նաեւ աշխատասեր է, ես այդ մասին եմ ուզում նշել ու նպատակասլաց։ Շատ սիրում եմ իր երգը, Եվայի երգը եւ շնորհավորում եմ այս գեղեցիկ իրադարձության համար, որովհետեւ յուրաքանչյուր երգչի համար սա իրոք շատ լուրջ իրադարձություն է։ Արդեն Եվան թևակոխել է այսպես դեպի լուրջ արվեստ, եւ ես ցանկանում եմ, որ այս նոր սկավառակը քթան հանդիսանա եւ այլ ավելի մեծ բարձունքների հասցնի Եվան։ Եվա Եգանյան արվեստագետի նման մարդիկ շատ են պետք մեր երկրին, քանզի նրանք են, որ պահպանում են եւ մեզ են հրամցնում եւ ապագա սերնդին կհրամցնեն մաքուրը, անաղարտը, հայկականը։ Եվա Եգանյանը եւ իր նմանները, նրանք մունետիկներ են, ովքեր տարածում են հայ անաղարտ արվեստը։ Մաղթում եմ, որ մեր Եվան, ասում եմ մեր Եվան, որովհետև նա միայն իր ծնողներին չի պատկանում, մեր ազգին է պատկանում, յուրաքանչյուրիս, ինքը հասնի այնպիսի բարձունքների, որ նրա մասին մի 50-60 տարի հետո դարձյալ խոսեն հիացմունքով, գովեստով, արժանապատվությամբ։